Երեկ արթնացանք ու տեսանք ադրբեջանական ինքնաթիռ Զվարթնոց օդանավակայանում։ Ու մեզ ընդամենը մնացել էր կռահել, թե ինչ է անում այդ ինքնաթիռը Երևանում, էն էլ որպես հանելուկ։ Հետո օրվա մեջ իշխանությունը տարածեց տեղեկություն, թե տեղի է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սահմանազատման հանձնաժողովի նիստ։ Բայց այդ հայտարարության մեջ ոչ մի տեղեկություն, թե ինչ է քննարկել այդ հանձնաժողովը, սահմանազատման գործընթացը ուր է ընդհանրապես հասել։ Մենք ցույց տվեցինք, ապացուցեցինք արբանյակային լուսանկարներով նաև, որ Ադրբեջանը ամրանում է մեր տարածքներում, նոր դիրք է կառուցում ու ինչ, ոչ մի տեղեկություն այս մասին։ Մենակ այդ հայտարարությունում մի քանի անգամ գոհունակություն է հայտնվում Ադրբեջանին։ Այդ հայտարարությունում ուրեմն սահմանազատման հանձնաժողովի մասին է, բայց խոսում են մատակարարումների մասին, նավթամթերքի, տնտեսական ապրանքաշրջանառության մասին ու գոհունակությամբ ընդգծելով Ադրբեջանի ջանքերը, մաքրելով Ադրբեջանին ձեռքի հետ էլի օգտագործելով առիթը, մաքրելով նաև նրանց ներկայացնելով որպես հումանիստ պետություն, մարդասիրական ծրագրեր է իրականացնում Հայաստանի հետ։ Սա մեր ամենակարևորագույն հարցն է, սահմանազատման հարցը, մեր անվտանգությանը վերաբերող կենսական հարցն է։ Ինչի՞ չեք հրապարակում ինֆորմացիա, մանրամասներն իմանանք։ Ուրեմն այդ հանձնաժողովում, հանձնաժողովի հայտարարության մեջ միայն ընդամենը տեղեկություն է, որ դեռ համաձայնվել են հանձնարարել կառավարություններին ուղեցույց հաստատել։ Պատկերացնում եք, նոր ուղեցույց պիտի դիմեն, որ հաստատեն։ Սա ամենակարևոր հարցն է մեր, ինչու՞ չեք հրապարակում, որովհետև նախընտրական պրոցես է, ձեր ռեյտինգներից եք վախում, բայց դուք չգիտեք, որ դուք իշխանություն եք, դուք ընդդիմադիր թեկնածու չեք, ինչու՞ չեք հրապարակում ինֆորմացիա։ Սա պարտադիր է, մեր հանրությունը ունի իրավունք իմանալու, թե ինչ է կատարվում այս անվտանգության կարևորագույն հարցերի հետ, այլ ոչ թե ձեր վախերի գերին դառնա, որ վախենում եք տեղեկություններ անգամ տրամադրել, վախենալով ձեր ռեյտինգից։ Այս սրա համար եմ ասում, որ հանրությունը ունի իրավունք իմանալու եւ մեզ պետք է թափանցիկ պետություն, արդար աշխատող պետություն, այլ ոչ թե գաղտնի օրակարգեր տանող, ժողովրդից պահող պետություն ու իշխանություն։